Երբեք ուշ չէ բիզնես սկսել։ Անկախ ձեր տարիքից, մասնագիտությունից, աշխատանքային փորձից, դուք կարող եք սկսել այնպիսի բիզնես, որ հաջողություն կբերի ձեզ։ Այս բիզնես գաղափարների ցանկում դուք կգտնեք այն բիզնեսը, որն առավել հոգեհարազատ է ձեզ։ Ձեռագործություն և ձեռքի աշխատանքներ։ Ով ասաց, որ սիրելի հոբին չի կարող եկամտաբեր լինել։ Համացանցում կարելի է գտնել զանազան գաղափարներ, կարելի է պատրաստել և վաճառել ապրանքներ համացանցում։ Ձեռքի աշխատանքների բիզնեսը խոստումնալից է և բավականին քիչ ֆինանսներ է պահանջում։ Անհրաժեշտ է մի փոքր տաղանդ, ժամանակ և փորձ։ Իսկ լավագույն վայրը աշխատանքները ցուցադրելու և պատվերներ ընդունելու համար օնլայն հարթակն է։ Առաջին՝ ձեռագործ տիկնիկների և խաղալիքների պատրաստում, երկրորդ՝ զարդերի պատրաստում, երրորդ՝ խեցեղենի նկարչություն, չորրորդ՝ հուլունքների արհեստ, հինգերորդ՝ մոմերի ձևավորում, վեցերորդ՝ երեխաների կողմից պատրաստված ձեռքի աշխատանքների վաճառք, յոթերորդ՝ թխվածքների պատրաստում և ութերորդ՝ ազգային սննդի վաճառք։ Հին իրերի վաճառք։ Որքան հին են ապրանքները, այդքան բարձր են դրանք գնահատվում որպես հնություն։ Հին իրերը կարելի է վաճառել, որպես հնություն կարելի է վաճառել, երկակի օգտագործման համար, որպես հումք կարելի է վաճառել։ Հին իրերը կարելի է վաճառել աճուրդներով, օնլայն հարթակում կամ գովազդի միջոցով։ Կարելի է վաճառել հին տեխնիկա, հին կահույք, հին սպասք և տան պայմաններում մշակում, բույսեր աճեցնել և խնամելը իսկական հաճույք է։ Իսկ եթե հաճելին համատեղեք օգտակարի հետ, պետք է ներդնել ժամանակ, սեր և ջուր։ Այս տեսակ բիզնեսը մեծ ներդրում և մասնագիտական որակավորում չի պահանջում։ Անհրաժեշտ է ձեռք բերել համապատասխան գործիքներ և պայմաններ։ Կարող եք աճեցնել և վաճառել ծառեր, ծաղիկներ, միրգ և բանջարեղեն, բույսեր, կարող եք զբաղվել այգեգործությամբ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։